Բարիերեկո, եթերում Մուամբեի գլխավոր թողարկումն է, ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Ֆինանսների նախարարը Ազատության ռադիոկայանի հոդվածը գնահատում է որպես քաղաքացիների մոլորեցնելու և Վրաստանի իմիջը վնասելու փորձ։ Հրատարակությունը գրում է, որ Վրաստանը կրկին հայտնվել է այն երկրների ցանկում, որոնցով Ռուսաստանը կարող է գնել պատժամիջոցների տակ գտնվող երկակի նշանակության ապրանքներ և զենքեր։ Նույն հոդվածում ռադիոթավի Սուպլեբան գրում է, որ խմբագիրները ձեռք են բերել մի փաստաթուղթ, որը ցույց է տալիս, որ 2022 թվականին նախորդ տարվա համեմատ Վրաստանը 3370%-ով ավելացրել է միկրոչիպերի ներմուծումն Ամերիկայի Միացյալ Նահանգներից։ Խորհրդարանական մեծամասնությունը պատրաստվում է հաղթահարել նախագահի վետոն, խոսքը վերաբերում է ընտրական օրենսգրքում կատարած փոփոխություններին։ Սալոմե Զուրաբիշվիլին իշխող թիմի կողմից ընդունած ևս մեկ օրենքի նկատմամբ դժգոհության հիմնական պատճառը անվանել է կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի և պրոֆեսիոնալ անդամների ընտրության գործընթացից նրա հերացումը և ԵՀԿ ԺՀՄԻԿ-ի հանձնարարականների անտեսումը։ Վրացական երազանքի համար որոշումն անսպասելի չէր, իսկ ընդդիմությունը դրական է գնահատում նախագահի այդ քայլը։ Եվրախորհրդարանի անդամներն ազատ են արտահայտվելու իրենց կարծիքը, ինչ վերաբերում է Եվրամիության դիրքորոշմանը, ապա դրա մասին մեր առաջնորդներն արդեն խոսել են։ Այսպես է պատասխանել Եվրամիության դեսպանը Եվրախորհրդարանի բանաձևի փոփոխության մասին հարցին։ Հիշեցնենք, Եվրախորհրդարանական Աննա Ֆոտագայի խնդրանքով բանաձևում գրառում կա Վրաստանի նախկին նախագահ Միխայել Սաակաշվիլին ներում շնորհելու վերաբերյալ։ Ընթանում է Իսլանդիայի նախագահի այցը Վրաստան։ Վարչապետի հետ քննարկումն այս պահին ընթացքի մեջ է։ Խորհրդարանի նախագահի հետ քննարկել են տնտեսական, վերականգնող էներգետիկայի և քաղաքական ուղղություններով համագործակցության խորացման մասին։ Այցի շրջանակներում Իսլանդիայի նախագահ ժամանել է օկուպացիոն գծի մերձակայք և ծանոթացել Օձիս գյուղի մերձակայքում տիրող իրավիճակին, նա նաև մասնակցել է բիզնես ֆորումին։ Գործարար ոլորտի ներկայացուցիչների հանդիպումը դեսպանների հետ քննարկմանը մասնակցում են Եվրոպական Բիզնես Ասոցիացիայի և Ամերիկայի Առևտրի Պալատի անդամներ, ինչպես նաև Եվրամիության և ԱՄՆ-ի դեսպանները։ Շեշտը դրվել է տնտեսական հնարավորությունների վրա։ Մասնակիցները երկխոսության ձևաչափով փոխանակեցին մտքեր, կարծիքներ և տեղեկատվություն։ Ընդգծվեց պետական և մասնավոր հատվածների համագործակցության կարևորությունը կայուն տնտեսական զարգացման և Եվրամիության հետ տնտեսական ինտեգրման խթանման ուղղությամբ։ Կայուն ֆինանսավորման ֆորում Թբիլիսիում միջոցառումը վարում էր Ազգային բանկը միջազգային ֆինանսական կորպորացիայի հետ համագործակցությամբ։ Քննարկվեցին կայուն ֆինանսավորման ուղղությամբ Ազգային բանկի քայլերի և ձեռքբերումներին վերաբերող հարցեր։ Նշվեց, որ այս առումով առաջընթաց է գրանցվել։ Քննարկումներն տեղի ունեցել կայուն ֆինանսավորման շրջանակի մշակման ընթացիկ փորձի շուրջ։ Նույնպես համաժողովին մասնակցել են ավելի քան 200 մասնակից 15 երկրներից, այդ թվում Եվրամիության երկրներից։ Ուսանողների ֆինանսավորման ծրագրի շրջանակներում Թբիլիսիի քաղաքապետարանն այսօրվանից սկսում է հայտերի ընդունումը։ Կարող են մասնակցել սոցիալապես անապահով բազմազավակ ընտանիքների և սահմանափակ կարողություններ ունեցող ուսանողները։ Հիմնական պայմանն այն է, որ ուսանողը գրանցված լինի Թբիլիսիում և ունենա բարձր ակադեմիական առաջադիմություն։ Հայտերի ընդունման վերջնաժամկետը մայիսի 31-ն է։ Թբիլիսիում և շրջաներում ներքին գործերի նախարարությունը կալանավորել է ևս 6 մարդու, ովքեր մեղադրվում են թմրահանցանքի մեջ, դատավորի որոշմամբ թմրամիջոցների հսկիչ գնումների, ինչպես նաև ամբասադրիալների կողմից նշված վայրերից նրանց անձնական մեքենաների և տների խուզարկության արդյունքում իրավապահները որպես ապացույց առևանգել են տարբեր տեսակի թմրամիջոցներ, այդ թվում հերոին, հաշիշ, մետադոն, Սուբոտեքս և Մարիխուաննա։ Հետաքնությամբ պարզվել է, որ թմրամիջոցների գնումը կատարվել է Telegram սոցիալական հավելվածի միջոցով։ Հանցագործությունը նախատեսում է մինչև 17 տարի ժամկետով ազատազրկում։
Առանց ակցիզային մագնիսի, առանձնապես խոշոր չափերի ակցիզային ապրանքներ պահելու եւ տեղափոխելու փաստի առիթով ֆինանսների նախարարության քնչական ծառայությունը Բերմանը ենթարկել 3 քաղաքացու։ Սամեգրելոյի շրջանի 3 վայրերում մեղադրյալներից առևանգել են վաճառքի համար պատրաստված 54,500 տուփ առանց ակցիզի ծխախոտ, որի ընդհանուր շուկայական արժեքը գերազանցում է 256,000 լարին։ Հանցագործությունը նախատեսում է 6-ից 8 տարի ժամկետով ազատազրկում։ Ֆրանսիան Իրանի հետ շատ հարցերում համաձայն չէ, բայց Հայաստանի հարցում միաձայնություն կա։ Այս ասել է Հայաստանում Ֆրանսիայի դեսպանը։ Ֆրանսացի դիվանագետի խոսքով Ֆրանսիան մտածում է ոչ թե ազդեցության ոլորտի մասին, այլ յուրաքանչյուր պետության իր ինքնիշխանությանն ու տարածքային ամբողջականությունը պաշտպանելու իրավունքի մասին։ Հայաստանում Ֆրանսիայի դեսպանը նաև նշել է, որ Հայաստանն ու Ֆրանսիան երկարժամկետ համագործակցություն են կառուցում, այդ թվում պաշտպանության ոլորտում։ Գերմանիայի պաշտպանության նախարարի խոսքով գերմանացի բարձրաստիճան զինվորականների զրույցների ձայնագրությունները պարզել են, որ Կիև Տավրուս թևավոր հրթիռներ ուղարկելու քաղաքական որոշում չի կայացվել։ Նա Վաշինգտոնում եւ Լոնդոնում իր գործընկերներին հայտնել է, որ դա անհատական սխալ է։ Հիշեցնենք, ռուսական լրատվամիջոցներում գերմանացի զինվորականների ձայնագրություններ էր հրապարակվել, որտեղ խոսվում էր Տավրուս հերահար հրթիռի Ուկրաինա տեղափոխման մասին, իսկ գերմանացի զինվորականները որպես այդ թիրախների հրթիռների պոտենցիալ թիրախ անվանել են Ղրիմի կամուրջը։ Չեխիայի նախագահը կարծում է, որ Եվրոպան չպետք է սահմանափակվի Ուկրաինային աջակցելու մեջ։ Այս մասին նա հայտարարել է ֆրանսացի գործընկերոջ հետ հանդիպումից հետո։ Պյոտր Պավելի խոսքով կարևոր է ընդլայնել օգնությունը, այդ թվում օտար երկրյա զորքերի մուտքն Ուկրաինա։ Չեխիայի ներկայացուցիչ խոսքով խոսքը ոչ թե մարտական ստորաբաժանումներ ուղարկելու, այլ օգնության այլ ձևերի ոչ մարտական մասնակցության մասին է։ Քաղաքացիներ կուսակցության առաջնորդներից Քեթևան Տուրազաշվիլին մի խումբ իրավաբանների հետ հանդիպել է կենսաթոշակառուներին եւ իրավաբանական օգնություն ցուցաբերել կենսաթոշակային վարկերի հետ կապված։ Այսօրվա համար այսքանն էր, կվերադառնանք վաղը, ցտեսություն։